քանի որ երկրորդ անգամ ենք այս իրավիճակին մոտենում 5-րդն է չէ նկատուն եմ այն իրավիճակին երբ որ տեխնացում տեղում չի նախորդ անգամ այդ ինչ ասացիք տեխնացում տեղում չի երբ որ հրաշալի ձեր ներողությունները թողեք խոսենք պարոն Քոչարյան Տիգրան Աբրահամյան դուք ուշադրություն Միվարքյան էլի լսում եմ ձեզ վերջապես հասկանանք էլ ինչ ենք անում հիմա նախորդ անգամ դուք հարց ուղեցիք ես արդեն միկրոֆոնի մոտ չէի ասացիք որ հանձնաժողովի գործընկերները ասելիք ունեն, բայց բնականաբար ասելիքը հարցադրումները ուղղվածա տեխնացուին։ Ես սա ասում եմ ոչ թե ձեր համար, ասում եմ ներկաների համար։ Քանի որ ում որ դուք հարց եք տալիս տեղում չի, քաղաքական որոշում ա ունեցել եւ ինքը տեղում չի, եւ բոլոր մեր գործընկերների հարցադրումը ուղղված են իրեն, այս պարագայում իմ ներկայությունը ես այստեղ անիմաստ եմ համարում մեկ։ Երկրորդը, ինչ որոշվում, ինչ վերաբերում ա օրակարգի երկրորդ հարցին, հիմա օրակարգի երկրորդ հարցին անդադարում ենք, գիտեք, երբ որ այս հարցը որևէ ձևով չենք որոշում, դուք էլ ասում եք եկեք երկխոսություն զավալենք, հասկանանք ինչպես ենք շարունակում, երկխոսության հնարավորությունը կա, դուք մեծամասնություն ունեք, դուք հնարավորություն ունեք, հիմա բոլոր հանձնաժողովներում որտեղ ընդդիմությունը առաջադրում արել, հանձնաժողովի նախագահ, տեղակալ, խորհրդանի փոխնախագահ, առաջադրվել են մարդիկ, որոնց հետ կապված բավականին քննադատություն են չէ սուր հայտարություններ եղել, չեմ ասում այն միջադեպերի մասին, հիմա ստեղծված իրավիճակում անկեղծ ասած դրամաբանական չեմ համարում, որ այն տեխնացուները բոլորը ընտրվել են ազգային ժողովի ինդիմադիր փոխնախագահ, հանձնաժողովի նախագահները, հիմա այս հանձնաժողովում եկել ենք այս փոխնախագահի հարցում որևէ ձևով լուծում չեն կարող գտնել։ Գտնենք, պարոն Աբրահամյան։ Իմ դուք կմնաք, չեմ ինչ վերջ։ Իմ նպատակը Եվ մոտեցումը հետևյալն է։ Կարծում եմ այս իրավիճակում, անկախ այս 2020-ի ընթացքում ստեղծված իրավիճակից, դուք որպես մեծամասնություն երկխոսության նաև այդ դիրքերից ելնելով պետք է ուղղակի փոխնախագահի այս պաշտոնում հաստատեք ընդդիմության առաջադրած տեխնացուին եւ այս անիմաստ արտահերտ նիստերը, որը չեմ կարծում որևէ մեկի համար հաճելի է, սրան ուղղակի վերջ կտանք, անցնենք առաջ։ Բայց լավ կլինի, որ դուք երկխոսության ձեր սկզբունքից ելնելով մեր առաջադրած տեխնացուին հաստատեք ուղղակի անցնենք առաջ։ Բարև Աբրահամյան, շնորհակալություն ձեր առաջարկի համար։